Բայց հիմա հարգելի սիրելիներ, տեսակ կապում էր, որ մենք ստորագրությունը չենք տվել, որտեղ ավելնոտ ասենք թե ասուխոսներ են, մարդու վրա կապելով, ստեղծելով, ասելով, չի կարելի։ Հիմնական Քոչարյանի կալամը ես ասել եմ, հիմնական քննական մարմիններում ական հնչական կան այնտեղ քննիչներ, դատավարություն, բայց թույլ կտա ավարտեմ, գեղեցկու ջան, բայց կուլտուրա չի, չէ, ես խոսում եմ, դու ընդհատում ես ինձ։ Բայց շարունակի մի երբ որ ես հարցը կավարտեմ, աչիկ ջան, դու հարցը տուր։ Դու միտքս կտրած, ձեզ ինչ որ պետք է մյա այնպիսի մի բան, որ Սարուկյանի վատ վիճակի մեջ դեք, որ ազգով էլ կայնեք, Սարուկյանի վատ վիճակի մեջ չեք դեմ, որտեվ ես ինչ մտածում եմ, նա ասում եմ, չեմ գնում պատրաստում ձեր հարցերի շուրջ, վայ որ ասեմ, ոնց մտածում եմ, ոնց պատկերացնում եմ, ոնց իրականությունը գիտեմ, այնպես էլ ասում եմ, ցանկացած մարդ, ցանկացած քաղաքացի, օրենքի առաջ հավասարի, որը ցե մեկը արտոնություն չի ունենալու։ Ես բայ այսօր թույլ տուր ավարտեմ, այսօր քնիչները դատավոր ասել է կապանդարգել է, այսօր դեր որոշումը փաստաբանը պարզ է պաշտպանում ասում է, այսօր թույլ տվեք, դատավարությունը կատարվի, կատարվելուց հետո որոշումը կկայանա, կտեսնենք քաղաքապետարկալա մեղավորը թե մեղավոր չի, արդարացնում են համբերեք ամեն ինչ ընթացքի մեջ։ Ինչ Եղբայր ջան, իմ բիզնեսները իմ անձնական բիզնեսներն են, սկսած ինչից որ ես սկսել եմ, դա բոլոր աշխարհն է գիտի, որս է պարտականություն, ես ոչ մեկի առաջ չունեմ, ես միայն պարտականություն եմ իմ պետության, իմ ազգին ժողովրդի առաջ, որ իմ պարտքը կատարեմ, իմ ժողովրդի դեմքին ժպիտ լինի, փայլ լինի, երջանիկ ապրեմ, դա իմ կատարած գործերով բոլորդ էլ տեսնում եք, որ ես ինձնից իմ հաստակած, իմ հասանելիքը լիարժեք, անխնա, կապ չունի կուսակցական պատկանելությունը, կապ չունի ձայն տալը, ձայն չտալը, որ ես որպես մարդ, որպես քրիստոնյա, ուզում եմ, որ ես հանգիստ կնեմ, իմ երեխան հպարտ քալի, իմ ժողովրդի դեմքին շփիտ լինի։ Բայց սա հարցը մեջ տալի։ Առանց քաղաքականության մեջ մտնելու չեք կարող բարեգործություն անել։ Ինչու է ձեր տղա ջան, այսօր Ծառուկյանի պես մարդ դու պետք է երանի տաս, որ քաղաքականության մեջ լինի, անշահախտիր, կայացած մարդա, ունևոր մարդա, հարգաժան մարդա, ճանաչված, ստուգում են ոչ մի բան, ոչ մի տեղ չեն կտրում։ Քեզա պետք, ընտանիքին ա պետք, Եղբայր ջան, մեր ժողովրդին ա պետք, եթե դու Ծառուկյան հիմա որ, լսեք, ներողություն տղա ջան, հիմա որ ասեմ անաղված կասեմ, Ծառուկյանի արածը, ասում եմ լրագրողին ինչ էի կարայով դիմում, տղա ջան, դու որտեղ բարկացնում ես, ես ասում եմ ինչ ես դիմում, ո՞նց ազգանտաս ազգանով դիմում, յետացա ջան, դու փոքր ընկերո չէ դիմեմ ազգանով, ասա Եղբայր ջան, ո՞նց ազգանով, բայց դու քո հարցը, ի՞նչ, եթե կանե հարցը, ո՞ր հարցը, քիչ առաջ ինչ ես Ինչ հարց, ասես ես հարցին պատասխանեցի։ Ո՞ր հարցը, Եղբայր, մոռացար հարցը։ Ես շարունակեմ, բան Ծառուկյան։ Ո՞ր հարցը։ Հիմա դեռ չասեմ։ Ասա մորի։ Մոռացա, ես էլ մոռացա։ Բան Ծառուկյան։ Պետք է քննարկել, քննարկել լրագրողներ։ Մենք 3 րոպե մնացք։ 3 րոպե քննարկման համար ժամանակ կա։ Ես ասացի, քաղաքացիությունը ես սիրում եմ։ Եղբայր, դու ուրեմն հասկանալ է, չէ՞ պետք է իմ երկին, իմ ժողովրդին, որ մեր ստեղծած իմ երեխաները երջանիկ ապրեն, որ այս երկրից չգնան, մարդիկ պետք է ապահովված լինեն, հանգիստ լինեն, պաշտպանված լինեն, իսկ ես այսքան ամեն ինչ արել եմ իմ երկրում, ուզում եմ, որ իմ երեխաները երջանիկ ապրեն, իմ ժողովուրդը լավ ապրի, իմ ժողովուրդը լավ չապրի, իմ երեխաները երջանիկ չեն ապրի։